Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Բարև ձեզ սիրելիներս, այս տարվա թերևս երևի վերջին մեր ու ձեր հանդիպումն է, ես այսօր եկել եմ որպեսզի անդրադառնանք կետ առ կետ անցած տարվա մեր բոլոր արածների, մյուս եկող տարվա անելիքների և մնացած բոլոր խնդիրներին անդրադառնանք եղած և լինելիք. Հայտնի շունը իրեն նետած ոսկորի համար դոգը հաչում է ու աչուձախ փորձում է կծել, ասեմ, որ արդեն շները երկար կյանք չեն ունենում, ինքը արդեն պարավել է, իր ատամները այնքան սուրճ են, որ կարողանա իր կծածով ինչ-որ մեկին ցավեցնել, առավել եւս եթե բոլորիս արդեն հայտնի է, որ դոգը երրորդ ցերի կենթանի է, որը որ այո Նիկոլի գրպանի շունն է, այո վճարվում է, արդեն չկա ոչ մի կասկած, որովհետև երկրորդ անգամ է արդեն դավաճանում, ու այն, որ ասում ես դու դոգ, որ իբր թե պաթեթային էր ու պետությունը կառավարությունը փող չեր տալու, որպեսի մենք կարողանայինք բանը թացը չորիշ ջոգել և ընդեղ պտի պաթեթով քվեարկենք, սուտ ես ասում, սուտ է ժողովուրդ, քվորում չապահովելու դեպքում ոչ մի մանկապարտեզ դրանից չեր տուժելու, քանի որ եթե կառավարությունը ունենա հատկացնելու փող, ինչ որ պետական կառույցի, մանկապարտեզ կլինի, դա դպրոց կլինի, պոլիկլինիկա կլինի, թե հիվանդանոց կլինի, ապա նա դա անում է առանձին, նա դա անում է ոչ միայն քաղաքային բյուջեով, այլ նա դա անում է առանձին, դա շատ վաղուց հայտնի փաստ է, ինչ մնում է, ինչ որ հասկանում եք, քաղաքապետարանը դարձրել են ժողովուրդ, ձեր ամենաթողության հաշվին քաղաքապետարանը դարձել են կովերի, մոզիների ու շների հավաքատեղի։ Հիմա հատ-հատ անդրադառնանք դոգը, այսինքն վաղուց արդեն գերագույն գլխավոր շունը, գերագույն գլխավոր դավաճան Նիկոլի երթական անգամ ստացել էր յուղոտ ոսկոր և որոշեց, որ գալու է ու ապահովի քվորում երևանցի, որպեսի 43%-ով արդեն հայտնի, թանկանալու ամսի մեկից թանկացնի ձեր գույքավճարը, որպեսի կայանա տեղիները թանկացնի, որպեսի կարմիր գծեր հանելը, որ ասում ենք, հաստատի, իսկ դա չի նշանակում բեռնաթափել, հայր, եթե ալտերնատիվ ոչ մի տեսակի առաջարկ չկա դրա դիմաց, ապա երևանցին էլի կայանելու է նույն տեղում, պարզապես դառնալու է տուգանքների մատերիալ, այս թալանը վավերացնողը միակն ու միակը դա ինչեր են հանրային ձայնի շունն է իր թուլեքով, այդ սերաշեղված տականքը մարդկային, ես եթե երկար նամորդնիկով բերանը թպակել չեն կարողացել, ապա կլոր նամորդնիկով հաստատ կպակվի բերանդ, ու հավատա, քո բերանը պակվելու է կնոջ միջոցով, անելու ենք ամեն ինչ, որպեսի դու առանց դիմակ կանգնես ժողովրդի առաջ, այդ պարաված երրորդ սերի կենթանի, ինչ վերաբերվում է Լևոնի արտադրած, քոր Լևոնի արտադրած, Նիկոլի վավերացրած մոզուն, քույրի կարամին, այդ ոնց են ասում վախկոտ կենթանին, որ ինքը երբեք իր դեմքով հանդես չի գալի, հիմա արդեն որոշել է իր պարարտ աճեցրած կովերին հանի արենա, դե նրանք ցուլի չեն կարողանա ձգել, որովհետև ցուլերը ամենաքիչը գոնե ունենում են տղամարդկային ինչ-որ բաներ, իսկ իրա մոտ միայն կովերի հանդես էր, սրան նրան ետ որ մեղադրում եք խմիչքների չարաշահման մեջ, մի հատ դուք նայեք ձեր բոլոր նկարները, Խաչատրյանանի քո բոլոր նկարները, այ կով, քո բոլոր նկարները,
bakalnerov, khmichknerov e. Kho bolor karparativnerits kes harpats en tun tanum. U du der tanumen, ches gnum. U du der khosumes sran nra inchor khmichkits, inchor banits, yev yes zes partadrelu em vorpesi duk apatsutsek. Apatsutsek. Ձեր ասած ամեն մի բառը եւ չափացուցելու դեպքում հաշվեարդարը լինելու է տղավարի, տղավարի փաստերով, այդ որ դոգ ասում ես որոշել է Նարեսոսեն, որ ինձանից փող քերի, այդ զիշով կա, այդ փող քերելը քո սովորությունն է, գործտալը քո սովորությունն է, դու մոռացել ես, որ դու տական քես ու շատ հին գործտվող, դու Նիկոլը իրար չեք զիջում այդ հարցում, ու այդ փող քերելը դա քո հիվանդությունն է, դու հիմա էլ ես փող քերում, դու հիմա էլ Ավինյան Տիգրանից ես փող քերում, ձեր ֆոնի վրա Ավինյան Տիգրանը երևում է, ուղակի, չգիտեմ, այն որ ասում դրել էր իրեն հրեշտակի տեղ, վանքի հավերն է ուտում, հիմա այդ վիճակն է, բայց ես ձեր կեղտոտ խաղերի մեջ ներքաշել ոչ ինձ, ոչ իմ դաշինքի որևէ մեկից թույլ չեմ տա, որովհետև շատ լավ ԿՊԿ-ի կեղտոտ խաղերին ծանոթ եմ, իսկ Նիկոլին գիտեմ, այն որ ասում են կաշին գիտեմ դաբախնից, կաշին գիտեմ դաբախնից Նիկոլի, ես գիտեմ ինքը ինչքան կարա կեղտոտ լինի, ուրիշի ձեռքերով է սիրում օծը բռնել, ես այդ ձեռքերը չեմ դառնա, իսկ դուք էլ օծ չեք, ընդամենը ճիճու եք, իսկ այդ որ ասում ես փնթի բոմժեր, այ ապուշ, համ ասում ես դոգ, համ ասում ես թալանչիներ եք, համ ասում ես բոմժեր եք, մի հատ կենտրոնացի վերջապես, իսկ ինչ վերաբերվում է թալանչիները ասում են թալանում են, այդ նույնն է ինչ որ դու ասես ոչ հայհոյանքին, եթե մենք թալանեինք, դու այսօր պարզապես այդքան մեծ մեծ ու բարձր բարձր չէիր կարողանա հաչալ, քեզ նամորդնիկ ենք հագցնելու, դնչկալ երևում է ուղակի քո դնչկալը Գասպարյան Վովան հանել է, դե մեծ մարդ է արդեն, փոխարինող է պետք, որպեսզի դնչկալը տեղը դնեն, այս անգամ կլոր դնչկալով ենք բերանդ փակելու, խոստանում եմ քեզ, ինչ մնում է սրա նրա ընտանիքին կպնելուց, այ պիղծ, եթե քո մերը քեզ հայտնի չէ որտեղից է լույս աշխարհ բերել, այդ չի նշանակում, որ պետք է փորձես մտնել սրա նրա ընտանիքը, այդ նախկիններ ասողներդ, դուք երեք եք ծնվել, դուք ինքներդ նախկիններից եք ծնվել, չէ, նախկինների արտադրանք է նաև այսօրվա կառավարությունը, ու էլ չասեմ, որ որոշ նախկիններից էլ իշխանությունը նվեր ստացել, նվեր, ու պետք չի հիմա փորձել սուրբ դառնալ, լրբերը սրբեր չեն դառնում, հայտնի գրողն է ասել, չէ, հիմա անդրադառնանք այն հարեմի պորտապարհու կերպար ընդունած առաջիններ, վերջիններ, որ երրորդներ ղռերի զիբիլ Աննա Հակոբյան, որ երրորդներ դու առաջին էիր, հա դե բա ոնց առաջինը չէիր, քեզանից առաջ ոչ մեկի կինը իշխանության հասած, իշխանության ղեկին նստածի ոչ մեկի, ոչ կինը, ասում են կինն էլ չես դեռ, չէ, թե արդեն կինն ես, ինչ որից է, ինչ որից ես, համենայն դեպս հանցագիսն ես դու Նիկոլ Փաշինյանի, ու Նիկոլ Փաշինյանի հետ միասին դու էլ ես պատասխան տալու, այդ ինչ կերպարերը, վերջին հարեմի պորտապարուհու կերպարեր քո կերպարը, այո առաջինն ես, նայած ինչի մեջ, բարոյական որակներից զրկված ինչ-որ երևույթ այսօր փորձում է իր միայն ներկայությամբ կեղտոտել մեր զոհվածների հիշատակը, տարոնի
Panteoni batsman în ces gănațel tangvel, ai ambaroiacan. Ince, arte însamvel nel zercertali, nor kentanier pet kez. Hajortan cam bunker matnelu hamar. Rusastan gnațat în turki kepkov apușin. Et vor asmec norit rusastan et mer haraberuțunere la vat. Nu meng, vor avete vap chiar aș nu țină merne. Et astigiani tăget linel ci care le ahăr. Da herta ca nu ține, vor cani der, meng durșenki echel. Ait cazmiți? Իսկ հուսամ չենք հասցնի դուրս գալ, Նիկոլավ էլ շուտ դուրս կգա, որովհետև եթե դուրս գանք, ապա վերջին մեխը կմեխենք հայոց ապագայի դագաղի. Ժողովուրդ, այդ թուրքը հենց վերջին իր աշտրիխը դրեց թուրքի կեպկա քաշելով վրեն. Իսկական բազարի շուկայի էլ չէ, բազարի թուրքի նման էր, կանաչի ծախող թուրքի. Գնացել էր պարզապես այդ ֆոնի տակ, հերթական անգամ շոու անելու ու ավելի շատ ալևի հետ հանդիպելու. Այո, գուցե և կանչել էին ասելու, որ հերիք եղավ. Հերիք եղավ, որովհետև արդեն ժամանակն է, որ քեզանով զբաղվենք, գուցե, բայց դա ոչինչ չի փոխում. Նիկոլը մնում է թուրք, քանի որ չի վիրավորվում այդ բառից, քանի որ թուրքի հետ եղբայրություն միայն թուրքը կարա անի. ԿՊԿ-ն մնում է թուրքական 5-րդ էշալոնը. Իսկ նրա մնացած ծառաները, ընդեղ դոկ կլինի, Վազգենի քույրի Կարամը կլինի, ես ավելի շուտ նրան կտայի Քոսոտ Մոզի անվանումը, որովհետև նա ազիվ այդքան է. Ինչքան էլ ուզում է ամբարոյականներ լցնի արենա, ամբարոյականների հավաքածույով երբեք քաղաքականության դաշտում ոչինչի չեք հասնելու. Հա, պաստորեն Էժան չնստեց Սամվելի վրա նրա հոր պայքարը, ասեմ, որ այդ երիտասարդը իմ դեմն էր նստած, բացարձակ ոչինչ չի արել, բացարձակ, այդ որ բամբասում եք, ինձ էլ մեղադրում են, ասում են դու բան ես, ինչ ես, հարբեցող ես, հիմա ամեն մեկի մեղադրանքը, եթե դոգը իր արշինով է չապում, ապա պարզ է, որտեղից է այդ բամբասանքները. Սամվելը ոչինչ չի արել, ու պետք չի ձեր արածները վարդել ուրիշների վրա. Արամը, Վազգենի քույրիկ Արամը, այդ Քոսոտ Մոզին, իրա կովերով, այս անգամ, անցավ անգամ Ռուբիկոնը, ինքը իր գծած Ռուբիկոնը. Բայց եթե վիրավորանքի համար դատի տալու լինի, ես առաջինը պետք է իրաց դատի տամ, որովհետև իրենք ամենաշատն են ինձ վիրավորել, ես ունեմ բոլոր փաստարկները, ես ընդամենը պատասխանում եմ իրանց հարազներին, միշտ հիշեք, միայն թույլերն են առաջինը հարձակվում, որովհետև ուժեղները իրենց ուժը լավ գիտեն, ու նրանք դանում են ուղեղով, խելքով, մտածված, հավայի հաչալով դոգ, դու կարաս միայն ծանծաղամիտների ուղեղը լվանալ, իսկ փառք Աստծո մեր ժողովրդի կեսից ավելինը մտածել գիտի, և դա քաղաքապետարանի ընտրությունները ցույց տվեց, քանի հոգի ուներ ընտեղ, 5-ներ, 6-ներ, քանիսն էին։ Այստեղ են ասել ես ասացվածքը կոնկրետ ձեր թիմի համար է, հանրային ձայն, որ մի հատ կռիս ընկնում է կարասը, հարամում է ամբողջ կարասի յուղը,
U zainer pachtrat kosot mozin aramika. Vazgeni kuidik. Esor ira et cover arena hanelov, ani khachatryan degeli karmikhani aylandakutyun. Ուղղակի դրան եմ շեշտում, որովհետև էտի արդեն են ոնց են ասում, հակուկապից էլ է երևում իրավով լինելը։ Երբ դու բերում ես դրանց քաղաքական դաշտ, դու հերթական անգամ հաստատում ես քո ոչնչություն լինել, ուրիշ ոչ մի բան։ Ու ասեմ ձեզ, որոնք որ սպասում են, որ ես դրանից կջղայնանամ, ափերից դուրս կգամ, Մայք Մարությանը շատ ընտիր մի հատ մենաթատրոն սարքեց ընտեղ ու ճիշտ արեց, որովհետև դուք միայն ծաղրանքի եք արժանի, ձեզ պետք է ձեր առնել ու անցնել առաջ։ Իմ թիրախը ԿՊԿ-ն է, դուք չեք կարալու ուշադրություն շեղել, մեր թիրախը ԿՊԿ-ն է ու ԿՊԿ-ը դու չես կարողանալու անմեղ հայացք ընդունած նստել և ասել թող իրար ուտեն, թույլ չեմ տալու, չեմ իջնելու այդ մակարդակին։ Չնայած մնում եմ այն համոզմունքին, որ հարկավոր է ամեն մարդու հետ խոսել իր լեզվով, որպեսզի նրան հասկանալի լինի, որովհետև եթե օտար լեզվով խոսում ես մի մարդու հետ, որը որ բացարձակ չգիտի ինչ է, մտավոր զարգացում, մտավոր հետամնացի հետ, անհնարին է խոսել արվեստից, մշակույթից, հայրենիքից, կրթությունից, նրանք դա չունեն։ Եթե քոսոտ մոզին արամիկը ունենար ինքնասիրության գոնե մի կատ, եղբորից գոնե այդ ինքնասիրության մի կատը փոխանցված լիներ իրեն, նա այսօր իր եղբոր դահիճների հետ ընթրիքի չեր նստի, նա այսօր չեր գնասատարելու մի թիմի, որը որ բացահայտ իրեն օգտագործում է ծառայտեղ, դոք քեզ էլ ուղղակի մի տարբերությամբ, քեզ մի քիչ ավելի շատ են վճարում, ավելի լավ ոսկոր են շպրտում, իսկ ինչ մնում է ձեր ապուշությունների համար ձեզանից ինչ-որ բան քերելու, ես դրա կարիքը չունեմ, ես բավականին ապահով մարդ եմ, ով չգիտե ասեմ, ես բավականին ապահով մարդ եմ, արիստոկրատ ընտանիքի, մտավոր զարգացած ընտանիքի, պարզապես որոշ կյանքի առումով կարողանում եմ այդ շների դիմաց շնավարի հաչել, երբ պետք է լինում, բայց դա ես ինձ այլևս թույլ չեմ տա, որովհետև դուք ընդամենը փորձում եք մեր կայացած կերպարների վրա ձեր երրորդ սերի շեղվածությունը քողարկել, ասեմ, որ երբեք չեմ ընդունել, դա կլինի ազգային ազատագրական պայքարի ժամանակ, հիմա և առհասարակ այն հապաումը, որը հաճախ եմ իհարկե ստացել որպես գովասանք, բայց երբեք չեմ ընդունել ուժեղ կին հասկացողությունը, լավ մտածելակերպ է, բայց տղամարդ կին չեմ ես, հերիք է գրեք տղամարդ կին, ես տղամարդ կին չեմ, ես կին եմ, կին իր բոլոր առավելություններով ու թուլություններով, որոնք այո որոշ իրենց տղամարդկային դերը կորցրածների դեմ դուրս գալով արենա, հաստատ կհաղթի նրանց։